Լեզվի կոմիտեն շարունակում է պայքարել քաղաքի օտարալեզու ցուցանակների, խանութների անվանումների ու սրճարանների օտարալեզու ճաշացանկերի դեմ։ Այս տարվա 7 ամիսներին 63 վարչական վարույթ է հարուցվել, դատարաններում քննված գործերի թիվը 18-ի է հասնում։ Երկուսի դեպքում գործը վերաքնիչ դատարան է հասել։ Կառույցի ղեկավարի խոսքով քաղաքն օտար ու անհարմար է դարձել, քանի որ Հայաստանում տնտեսավարողները կարծես աշխատում են ոչ թե հայաստանցիների, այլ զբոսաշրջիկների համար։ Տնտեսավարողները այս դեպքում փաստաբան վարձելով եւ այլն փորձում են ապացուցել, որ գիտեք, զբոսաշրջիկը գալիս է, հայերեն չի հասկանում, բայց հայաստանցիները, սա Հայաստանն է, այս երկրի պետական լեզուն հայերենն է, նա առաջնային է, գերակա է։ Այս սրճարաններում, որտեղ ձեզ միայն օտարալեզու ճաշացանկ կտրամադրեն, Գյուրջինյանն առաջարկում է բոյկոտել ու երեկոն այնտեղ չանցկացնել։ Ասում է, վերջին շրջանում մի նոր միտում էլ կա, քաղաքը հեղեղվել է որոշ կայքերի օտարալեզու հասցեներով։ Գրեք նախագահ կետ հայ, այդ մասին քարոզել ենք, 100 անգամ ասել ենք, դուք կընկնեք Հայաստանի Հանրապետության նախագահի կայք, կմտնեք։ Հիմա այնպես որ միամիտ չպետք է ձևանալ եւ օտարամոլության այդ շղարշը կամ պարանը, չէ, ինչ շղարշ, պարանը բերել, փաթաթել մեր վզին։ Օտարամոլության ալիքը նաեւ մարզեր է հասել, Վարսավիրյանոցներն էլ Վարսավիրյանոց չեն, անգլերեն թարգմանությամբ է ներկայացվում։ Սկսել են անգլերեն բառը դնել, դրանով անվանել, հայ մարդու գլուխ է, նրա մազերն են, դու էլ Վարսավիր ես։ Այդ հաստատությունը կոչվում է Վարսավիրյանոց, վերջապես։ Որ անգլերեն ասիր, իմ մազերը հիմա չէ, ուրիշներին է, շեք կդառնան։ Լեզվի կոմիտեն օտարալեզու գրությունների դեմ պայքարը շարունակելու է, կառույցի ղեկավարը կոչ արեց ինքնակամ օր առաջ խանութների անվանումները հայատար դարձնել, քաղաքը ազատել լատինատար ցուցանակներից, արտադրանքի վրա էլ հայոց լեզվին աղքատ ազգականի կարգավիճակ չտալ։ Ինչ վերաբերում է դեղերին, հայերեն թարգմանությամբ ներդիրը պարտադիր է։ Եթե դրված էլ չէ, քաղաքացին երբ պահանջի, դեղատունը պարտավոր է նրան ապահովել հայերեն տարբերակով։ Լեզվի կոմիտեն պարբերաբար օտար բառերի բառացանկեր է հրապարակում հայերեն համարժեքներով։ Առաջարկում են նաև պաշտոնյաներին այդ ցանկերին հետևել ու օտար բառեր չկիրառել։ Երբ ասում են դեմարկացիա եւ դելիմի, այո, մենք հայ մարդու ականջին այդ բառերը բան ասում են, բան չեն ասում։ Բայց երբ ասում ես սահմանագծում եւ սահմանազատում, ամեն ինչ տեղն է ընկնում։ Նոր բարեկային ծառայության ոստիկանների համազգեստի ու մեքենաների վրա էլ հայերենը գերակա չէ։ Ոստիկանության հետ գործակցությամբ առաջիկայում խնդիրը կշտկվի, առաջարկված տարբերակներին կոմիտեն հավանություն է տվել։ Քրիստինե Ոսկանյան, Լուրեր։